Ողջույն սիրելիներս, շատ ուրախ եմ, որ միացաք իմ ալիքին։ Այսօր ուզում եմ ձեզ հետ միասին մի բոքս հավաքեմ, որը որ հաճախորդուհիս է պատվիրել։ Ովքեր որ բաժանորդագրված են, անցած իմ տեսանյութում ես ներկայացրեցի իմ պատվերները Faberlic-ից, էլ հիմա հատ-հատ առանձին չեմ ներկայացնելու, ուղղակի ուզում եմ հավաքեմ։ Հիմա ինչ ենք անում այստեղ։ Ես այսպես այսպիսի գեղեցիկ մի բան եմ մտածել, այսպես անենք։ Ներառում եմ շամպունը, շամպունը և դիմակը։ Մազերի համար նախատեսված այսպիսի գեղեցիկ փաթեթավորում եմ անելու։ Սիրելիներս, այսպես գեղեցիկ փաթեթավորում արեցի։ Սա այստեղ ենք դնում, այս լենտը պետք չի մեզ։ Հիմա ներառում եմ ես տուփի մեջ, այսպես անում, որ բոլորին երևա ինչ եմ անելու։ Այսպես դնում եմ այստեղ շամպունը և բալզամը, այսպես էլ դնում եմ, այսպես էլ դնում եմ, այսպես դնենք, որ Սիրելիներս, որոշեցի, որ այսպես սկոչ եմ, սկոչ փաթաթեմ, որովհետև վախեցա, որ կարող է բացվի։ Հիմա ինչ ենք անում։ Ինքը նաև պատվիրել էր տուշ։ Այս երեք, չորս պրոդուկտներ ինքը պատվիրել իմ հաճախորդուհիս։ Ես պրոդուկտի մեջ ներառում եմ նաև կոպերի պաչ, աչքերի պաչ։ Նաև ուզում եմ ներառեմ կալենդար, գրպանի օրացույց է, Oxyhair ֆիրմայի մեր շամպունի հավաքածուն է և բացիկ։ Այսպես, սա, սիրելիներս, իմ մշտական բոքսն է, որ ես միշտ պատրաստում եմ իմ հաճախորդների պատվերները տալուց առաջ։ Այսպես, մի քիչ օծանելիք բույրի համար և այսպես փաթեթավորում եմ։ Այսպես, այսպես և այսպես։ Ովքեր որ նոր են դիտում իմ տեսանյութը, խնդրում եմ բաժանորդագրվեք, որովհետև շատ հետաքրքիր տեսանյութեր եմ ես ունենալու։ Իսկ ովքեր որ բաժանորդագրված են, խնդրում եմ սպասեք նորանոր այլ տեսանյութերի, քանի որ ես շատ գեղեցիկ տեսանյութեր եմ պատրաստել։ Սա այսպես անենք, սա այսպես։ Շատ շնորհակալ եմ, սիրելիներս, որ մնացիք իմ հետ, դիտեցիք իմ տեսանյութը։ Սա էլ իմ հերթական բոքսիկը, ես կփաթեթավորեմ և կտամ իմ հաճախորդուհուս։ Շատ շնորհակալ եմ, պաչիկներ ու սրտիկներ ձեզ բոլորիդ։ Սա էլ գեղեցիկ վարդագույն ժապավեն։ Մնացեք իմ հետ, եթե ուզում եք նմանատիպ պատվերներ կատարել, խնդրում եմ գրեք մեկնաբանությունում։ Ես նկարագրության բաժնում կթողնեմ իմ հեռախոսահամարը և WhatsApp-ի համարը, որ կապնվեք իմ հետ։ Շատ շնորհակալ եմ, պաչիկներ ու սրտիկներ ձեզ։